Սա այդ գիտորդ է, մեր քաղաքի ամենա ամարամծային թաղամասերից մեկը։ Այս առանձնատներից մեկում իր էրիտար ընտանիքի հետ ապրում է պատգամավոր Շահեն Վիրբոյանը։ Նա պատրաստվում է իր թեկնածությունը առաջադրել գալիք 2018 թվականի նախագահական ընտրություններում։ Բարև, Շահեն։ Բարև։ Ո՞վա։ Մենակ չասես, որ չես հիշում։ Մոռացա՞ր։ Երեկա ծիր հետս կամուսնանաս, ես էլ վեշերս հավաքել ու եկել եմ։ Չհասկացա, Շահեն, ի՞նչ ո՞վա։ Կարո՞ղ ես հարեմ ես բացում ու իմ վրա խաբար չկա։ Ահա, հանգստացել լելո։ Ալա։ Ուզում ես ասես, որ դու կուսակցական ես եղել, ես քեզ ցարքել եմ ակուսակցական ու խոստացել եմ, որ հետդ կամուսնա։ Հա, Շահեն, մենակ չասես, որ խմած ես եղել ու ոչ մի բան չես հիշում։ Ուրեմն, լսի քեզ չեմ ասում, ես որ խմած եմ լավ, ամեն ինչ կորցնում եմ բացի գիտակցությունից, ամեն ինչ ասա, Արտուր եկնա քեզ ուղարկեցնե, եթե չասես, Սերոժին կասեմ կգա ու առանց խոստանալու, որ հետդ կամուսնանա, մատանին կհագցնի վսիտ։ Չես ասեմ։ Ալո, Սերոժ, հենց հիմա արիստ է, քո աման աղջիկ եմ կտեմ, պտի պսակվես, դող է աղջիկ։ Ջան։ Շիվ, դունա, մի մուսին արդեն դուսը կանգնացա, եկեղեցու հետ պայմանավորվել եմ, զանը վեկալացա իրեք ատ գարեջիով, մենակ բանը չհասրեց հետ, սալուտները, բայց ոչ ինչ, աղջիկը ուրա ու մետ է պսակում չև։ Խնդրում եմ էլի պարոն Վիրբոյան, ինձ մի ամուսնացեք սրա հետ, իրականում Արտուրիկը ինձ գումար ա տվել, որ ես նենց անեմ, որ Լիլուն ձեզանից բաժանվի։ Բաժանելա, հա ուզոր, ուրեմն Սերոժ, նայի չէ սալամ, գնում ես Արտուրիկի բռնում ես ու գլուխը ոտից բաժանում ես։ Եվ մա հարսանիքը։ Հարսանիքը։ Արա, մորացել էի ասեի, արա, արեշ դժբախտություն ապատել է, ժամանակավոր Սերոժ, պտի հետաձգեք հարսանիքը, որտեղ մեր հարսի պապին մահացալ ցավը։ Ծավակցի մեր, դիմավորեք, ԱՄԿ կուսակցության նախագահ Շահեն Վիրբոյան։ Մամի կոնականներ, երեք մեատ ռուսական թերթ հրապարակել են իմ ունեցվածքը։ Արա, աղբեր ջան, նայեցի լացս եք խորակը։ Նինա, դու դրանց խմբագրին չես շողաչում, չես կարա ասես մի քիչ է ավելացնել։ Պարոն Վիրբոյան, փոխանակ թաքցնեք ձեր բիզնեսները, մի բան էլ ցանկանում եք ցուցակ ավելացնել։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, Նինա, ի տարբերություն քեզ, ես իմ ժողովրդից թաքցնելու բաներ չունեմ, աղբեր ջան։ Պարոն Վիրբոյան, սիրել ես, նախ օրենքի սահմաններում չէ, որ դուք բիզնեսներ ունեք, ավելի լավ կլինի ձեր բիզնեսները փոխանցեք հարազատներից որևէ մեկին։ Ուրեմն լսիք, ես ինչ եմ ասում, պապիկյան, խոսքը գնում է միլիարդավոր դոլարների մասին, ու վրա կտակեմ, Արտուրիկի վրա կտակեմ, է դոլարների վրի նախագահի գլուխը կոտի, Լիլուի վրա կտակեմ, իմ գլուխը կոտի, քո վրա կտակեմ, առհա թե քո վրա կտակեմ, պապիկյան։ Լավ, դուք ուրիշ բարեկամ հարազատ չունեք, որ իրան փոխանցեք, թե կուս թողնա դրա մասին չիմանա, չէ՞։ Բայց էտի, ԱՄԿ կուսակցության նախագահ։ Էլ չշարունակես։ Էմա ջան, դու էլ էսօր գնատուն, քեռին չպտի իմանա, որ ես դեպուտատ եմ, լավ ասես ջան, տալաց։
Քերրի ջան, բարի օր, ո՞նց ես ախպեր ջան։ Արես դա դու ես։ Արես դա դու ես, Շահենա, քրոջը տղե։ Այ, Շահենչիկ ջան, իս ո՞նց ես մեծացել։ Չաչալացե անդուր գեդես դարը։ Ի՞նչ ես։ Դայ բախտը։ Կովերին տարար արածացնելու եկա բռնեց։ Քերրի մեզ ինչ հումորով մարդ արա։ Դու լավելի լավ ասա, ո՞նց ես, Քերրի ջան։ Ո՞նց պետք է լինի անտեր բիձեն ես կյանքում։ Մի հատ հույսը չի նայնա։ Ովս, չի նայրես լինի, սլովից սատկել է։ Չի նայրես իմ ապավենը։ Չի նայրես ալա մի րոպե։ Այ Քերրի ջան, այնքան բարի բաներ ասիր կովիդ մասին, քիչ ամանը մտնեմ գոմ դրան ասեմ քերրակին, այ ցավը։ Ես քո հետ շատ կարևոր գործ ունեմ։ Մի քանի հատ թուղթ կա, պտի ստորագրես, եթե չստորագրես, անձիկը դատեն կնստացնեն ախպեր ջան։ Ոչ, թողեմ իմ քրոջ տղեն եթա բերթեմ քթի։ Հայաշին ջան, մեր քո կոպե կտաս, կստորագրեմ, կանցնի կետա։ Որքան շուտ ես ախպեր ջան։ Նինա գիտես չէ, այսօր առաջին անգամ է, որ հանդարտ համեստ քրել եմ ախպեր ջան։ Արայիշ լավ բանա փող չունենալ Նինա։ Կարանդոյան, երկու նորություն ունեմ, երկուսն էլ վատ, ձեր քերին եմ ահացել։ Ոստ է մահացել, արա, բավատը որնա։ Նա իր ամբողջ ունեցվածքը կտակել է իր կովին։ Չին արեն, արա։ Արա, պապիկյա, ես խիք ես լսեցի, քո բոյը ինչքան ա։ Մեկ ու 75։ Ալո, Սերոշ, նա ինչ ես անամախ պեճա, ուրեմն հենց հիմա իշտում ես Նարդոս, ու մի հատ 1:75 բոյով դակաղես ակաստել։ Նավայ ախպեր ջան, նավայ։ Պարոն Պիպոյան, մեկ րոպե, փողերը վերադարձնելու մեկ տարբերակ էլ կա, պետք է պարզապես այդ կովը իր ունեցվածքը կտակի ձեզ։ Արա Պապիկյան, ինչ ես խոսում, արա ոնց կարա կովը կտակի, արա։ Ես խնդրում եմ 5 օրին ժամանակ տվեք, ես կովին ոչ միայն կսովորեցնեմ գրել կարդալ, այլ նաև հաշվապահություն։ Այ դի լավ բան ես ասեմ, բայց արի գիտես ինչ անենք, արի դրան հաշվապահություն մի սովորացրու, որտև եթե հետի հաշվապահություն սովորեց, առահատ է մեր փողերը հետ կտա, հասկացար, դե գրա կովի հետ պարապի, որ խելով չմնացանող կտա, չես հարապի։